Վանաձորում այսօր տոն է, ավանդական դարձած մարզական փառատոնը, վանաձորցիներին, մարզիկներին ու մարզասերներին այսօր համախմբել է Վանաձորի մարզադաշտում։ Մարզական փառատոնն այս տարի նվիրված է Հայաստանի Հանրապետության ֆիզկուլտուրայի և սպորտի գործադիր մարմնի ստեղծման 90-ամյակին։ Տարիներ շարունակ այն անցկացվում է մեծ շուքով։ Վանաձորի մարզադաշտում տոնի մեկնարկը շքերթն է ազդարարում։ Դուք հինազգին օր զավակներ Հայքի դավթի ուժնե կարել Ուժը հսոր մեր հայկական Տարեք վարձունք օլիմպիական Ու պահեք վեր, ու պահեք վեր Ուժը հսոր մեր հայկական Տարեք վարձունք օլիմպիական Ու պահեք վեր, ու պահեք վեր Հայ մարզիկներ եղեք անպարտ Թող օր ներքը հնչի հպարտ Եվ մեր դրոշը հայկական, հող ծածանդի միշտ հաղթական, դուք էլ եղեք միշտ մարդական։ Եվ մեր դրոշը հայկական, հող ծածանդի միշտ հաղթական, դուք էլ եղեք միշտ մարդական։ Շքերթի ավարտին բոլորը կազմ ու պատրաստ սպասում են մարզական փառատոնի մեկնարկին։ Տոնահանդեսի մասնակիցները պատրաստ են հանդիսավոր բացմանը։ Զրկուցող գլխավոր մրցավար Համլետ Հարությունյան։ Մեր քաղաքը ունի շատ լավ մարզական կենսագրություն, այսօր ես այս բազմահասար երեխաներին տեսնելով, սպորտսմեններին, մարզիկներին տեսնելով, ուզում եմ իմ շնորհակալական խոսքը ուղղեմ մեր մարզիչներին, սպորտի աշխատակիցներին, որոնք իրենց քրտնաջան աշխատանքով, իրենց աշխատանքին ոչ համարժեք ցածր աշխատավարձով կարողանում են Բարձր պահել մեր մարզական պատիվը մեր քաղաքի։ Դրոշը բարձրացնելու պատիվը կազանում կայացած ուսանողական համաշխարհային խաղերի հաղթող Տիգրան Կիրակոսյանին էր։ Նախ տոնական սկիզբ ունեցավ։ Ցուցադրական ելույթները բռնցքամարտից էին, սուսերամարտից, ակրոբատիկայից, պարանի ձգումից ու կշրաքարերի նետումից։ Ժողովրդական խաղերը ևս գլխավոր տեղում էին։ Լախտին ու ակտորախաղը ոչ միայն տրամադրություն էին բարձրացնում, դրանք նաև ավանդույթներն ամուր պահելու կարևոր պայման են։ Դե իսկ մրցութային ծրագրում 7 մարզաձև էր կշրաքարերի բարձրացում՝ շախմատ, նարդի, ազգային կող, բասկամարտ, մինիֆուտբոլ, մասսայական վազքարշավ։ Հուսով եմ այս տարի նույնպես որպես լավ կազմակերպված միջոցառում և մրցակցային բուռն պայքար ցուցադրած մարզ համայնք մենք այս տարի նույնպես կգրավենք առաջին տեղը, քանի որ 2011-2012 թվականին մենք գրավեցինք առաջին տեղը և արժանացանք գավաթի և պատվոգրի նախարարության կողմից։ Մենք ոնց որ ասում ձևի ունենք, ազին զավսեղ սե զադնավով, աշխարի բոլոր սուսերամարտիկները մի լեզվով են խոսում և մենք իրար ճիշտ ենք հասկանում։ Շատ պետք է այս ձև բաներ եղնի, որ մեր ֆուտբոլը զարգանա և աճի։ Հիմնականը զգո եմ մեր դպրոցի մարզիչների աշխատանքից,
Մենակ մնում է որ ասենք պայմանները դա խաղադաշտի պայմանները լավանա այդ ժամանակ ավելի բարձրացումներ մենք կհասնենք Սպասում ենք որ Հրաչ Շավրձյանը հաղթի աշխարհի առաջնությունը գնանք դիմավորենք երեխաների համար սա լավ առաջընթաց է որ իրանք տեսնեն եւ ավելի լավ պարապեն սպորտը ավելի լավ զարգանա Վանաձորում մասնակցում են ոգևորվում են որոշակի մրցաշարեր են կազմակերպում եւ դրանով իսկ ոգևորում մեր հոգեր մարզիկներին որպեսզի այդտեղից արդեն սկսվի իրենց համար մեծ սպորտի ճանապարհը Բասկամարտի մրցունքներին մասնակցում եմ այս տարի նույնպես հաղթեցի գրեթե արդեն 5 տարի հաղթում եմ անդ մեջ այս տարի 26-27 մասնակից կար բասկամարտի մրցունքներից դա ինչ է նշանակում որ արդեն մեծ ողջերություն կամ արձիկներ մեզ Մարզական ծրագրերը հաստատվել են Հայաստանի Հանրապետության Սպորտի եւ Երիտասարդության Նախարարության կողմից փառատոնն անցկացվում է Հայաստանի Հանրապետության տարբեր համայնքներում եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում Վերջում հաղթողներին արժանացան նախարարության պատվովրերին ու մրցանակներին Վանաձորի քաղաքապետարանի կողմից շնորհակալագրերի Մեր մարզիկներին Պարկ մեր աշխի Հեմինե Զարմանյան արտագրության Վանաձորյան օրեր My հայրենիքի մեր մարզիկների Պարկ մեր երկիր